մենք հույս ունենք, որ մեր բոլոր գործընկերները կգիտակցեն, որ սա միայն մագերեսային ժողովրդի ուշադրությունը շեղելու միտված էժան իշխանական քայլը է, ոչ ավելին։ Այդ մարդուն փոխելով, հավանեք նրան, թե չէ, ոչ մի բան Գյումրիում, Շիրակում, Հայաստանում չի փոխվելու, քանի ամբողջ համագարքը մնում է նույնը, պտած, վերից վար, և ես կարծում եմ, որ անհրաժեշտ է, որ ժողովուրդը շատ ավելի հստակ խոսի մեզ հետ, գործիչների հետ, գուսակցությունների հետ, քաղաքացիական նախաձեռնությունների հետ, և դուք ձեր պահանջը ներկայացրեք շատ հստակ բոլորից։ Անցյալ տարի հարթակում, այս հարթակում և Երևանում և Վանաձորում նույն բանն եմ ասել, չեմ փոխել իմ խոսքը, փրկից չգա, փրկարար չգա, իմ անունը մի հոլովեք, ժողովուրդը կամ կանգնելու է 77%-ի դիմաց և դանելու է մինչև հաղթանակ, կամ է պիտի այսպես հերթական խաղեր դան։ Մենք չենք մտնելու այդ խաղի մեջ և գոչ ենք անում մեր բոլոր գործընկերներին նույնպես չմտնել այդ խաղի մեջ։ Եվ դրա համար ոչ թե որևէ ադելություն գա կամ սեր գա հատուկ, գա երկրին պահելու, երկիրը պահելու և փրկելու հարց։ Այո, այո, դուք գիտեք այս թեկուզ այս մի դարվա ընթացքում, քանի ընտանիք Գյումրից, Շիրակից, Հայաստանից գնացել է։ Այո, մնացել է կամ շատ հարուստ է, կամ շատ գյազ է։ Բարուներն է մնացել։ Ես պարզապես ասում եմ, որ ես իմ վրա աշխատում եմ, որ քիչ խոսեմ, որև ծրագրերը արդեն ներկայացվել են արդեն, գործի ժամն է, եթե լուծում չլինի այս տարվա ընթացքում, ես հիմա հրապարակավ Գյումրիում արտահայտեմ իմ վախը, որ բայթյուն է լինելու, այդ բայթյունը կլինի Հայաստանում, աստված չդա, Արցախի ճակատում, թե մի ուրիշ տեղում, եթե ժողովրդի համբերության բաժակը մինչև այստեղ են հասնում, որ ժողովուրդը չի կարող մի հատ ապրուստ հանել, հաց դնել սեղանի վրա, որ ժողովուրդը խաղասեր իր սերունդը, իր թորնիկը զոտված ժողովուրդը խոսում է դիմադրության մասին, խոսում է թերորի մասին, այդ թերորը ժողովրդի նկատմամբ իրացրել է և իրականացնում է այս իշխանությունը։ Եվ որպեսի այդ պայթյունները չլինեն, որ մենք ունենանք հույս, որպես ինքնիշան, սուվերեն, ազատ, անգախ պետություն, որ մենք մեր երկրի դերը լինենք, որ մեր երեխաները հերանգար ունենան, որ հաջորդ տարի ցեղասպանության 100-ամյակն է, մարդիկ չասեն, էլի չճանաչեցին, կամ Արցախը պայքարեցին, զոդվեցին, չճանաչեցին, որտև մենք գործունում ենք մեր սուբյեկտությունը, Հայաստանը արդեն գործոն չէ, ոչ մեկի համար, և առաջի հերթին իր քաղաքացու համար, ով անդեսված է, ում ձայնը կողացված է, և մեղքը իմ վզին, որ ես չկարողացա ներողություն հայրենակիցներ, որ իմ բոլոր ուժերով հանդերց, համեստ ուժերով չկարողացանք այդ 77%-ը պահել, բայց դա միայն իմ հարցը չէ, դա մեր բոլորի խնդիրն է, և ես ասում եմ մի բան, որ ապրիլի 9-ին գեղձ երթման օրը, երբ դեֆակտո գործող պետական հանցագործությամբ իր աթոռում նստած պարոն Սարգսյանը երթում վերցրեց գեղձ երթում, մայրաթորից էլ հայրապետը բերեց, օրհնեց, աստվածաշունչ է օրհնեց, դա այդ օրվա դարելիցն է, դա իմ նկատմամբ ինձ հավանում են, թե ապրիլի 9-ը դա այն օրը չէ, ասելու համար հավանում ենք այս մարդուն, թե չէ, դա այն օրն է, որ պիտի ասենք, որ մի տարի առաջ գեղձ երթումով մեր ձայնը, մեր իրավունքը, մեր արժանապատվությունը մեզանից գողացան։ Ով համաձայն է դրա հետ, ով համաձայն է կլինի ժամը 6-ին ազատության հրապարակում, իսկ դրանից հետո, սիրելի գյումրեցիներ, ես շատ պիտի աշխատեմ, ինչ գաղված է ինձանից պիտի անեմ,
որ Գյումրի վեր վերադառնանք, դրանից հետո լինի միացյալ հրաբարակ այստեղ։ Եթե պետք է մենակ էլ գկամ, խնդիր չունեմ։ Ձեր բաթվերը, ձեր բաթկամը, ձեր պահանջը իրականացնեմ։ Ապրիլի 9-ին ժամը 6-ին, ով ուզում է քաղաքական ուժերից, քաղաքացիական ուժերից, իմ գողքին, հավասարը հավասարի, ժողովրդի պահանջը հայտարարելու, պատրաստ եմ։ Իսկ դրանից հետո ես գոչ եմ անում և սա անում եմ ոչ թե թուլության դիրքերից, այլ որպես հաղթանակած թեկնածու, ես որպես հավասար քաղաքացի ձեռք եմ մեկնում բոլորին, ուժեղ լինենք միասին, ժողովուրդը պահանջում է այդ միասնությունը և այս ամիս միացյալ հրապարակ կամ ոչինչ, գեցե Գյումրին, գեցե Շիրակը, գեցե Հայաստանի Հանրապետությունը, շնորհակալություն։